Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, բարի լույս սիրելի բարեկամներ։ Բացենյակը կրկին ողջունում է բոլորիդ և համոզված եմ, որ այսօր ունենալու եք ուրախ տրամադրություններով և դրական էմոցիաներով լի օր։ Այսօր նոյեմբերի 30-ն է, օրը երկուշաբթի, և ես համոզված եմ, որ այսօր բոլոր այն գործերը, որոնք դուք պլանավորել եք, իրականություն կդարձնեք և երեկոյան կկարողանաք հանգիստ շունչ քաշել։ Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, ես նույնպես ողջունում եմ բոլորիդ և կփորձենք ես և Սևակը ձեզ դրական լիցքեր պարգևել։ Եվ այսօր նոյեմբերի 30-ն է, ինչպես նշվեց, և այսօր նշվում է ընտանի կենդանիների համաշխարհային օրը։ Սիրելի հեռուստադիտողներ, պիտի ասեմ, որ այսպիսի տոնի մասին առաջին անգամ խոսվել է 1931 թվականին Ֆլորենցիայում, երբ բնության պաշտպանների կողմնակիցները անցկացնում էին միջազգային համագումար, և այդ ժամանակ տարբեր կազմակերպություններ և բնապահպաններ առաջարկեցին, որպեսզի լինի այսպիսի օր, որի նպատակն է հատկապես հանրության ուշադրությունը հրավիրել ընտանի կենդանիներին և շրջակա բնությանը առհասարակ։ Իսկ այդ օրվա կարգախոսն է դարձել Անտուան դե Սենտ-Էքզյուպերի փոքրիկ իշխանի խոսքերը, դու միշտ պարտական ես նրանց համար, ում որ ընտելացրել ես։ Ի դեպ, սիրելի բարեկամներ, այսօրը կազմակերպում են բազմաբնույթ, տարաբնույթ միջոցառումներ, որոնց, ինչպես նշեցի, հիմնական նպատակն է մարդկանց ուշադրությունը գոնե այդ օրը սևեռել մեր շատ սիրելի և հարազատ ընտանի կենդանիներին։ Պիտի ասեմ, որ միջոցառումները բավականին տարբեր են լինում, օրինակ տարբեր երկրներում, Ասիայի, թե գիտես, անցկացում են բողոքի ակցիաներ ընդդեմ կենդանիների բռնության։ Այդպիսի միջոցառումներ են կազմակերպում աշխարհում այսօրը, և նաև լինում են երկրներ, որտեղ անցկացում են ֆլեշմոբեր, որպեսզի կարողանան այդ երկրում գոյություն ունեցող ընտանի կենդանիներին և առհասարակ կենդանիներին օգնել անդրադառնալ։ Այո, այո, նշեմ նաև, որ տարբեր երկրներում հավաքվում են երեխաները կենդանաբանական այգիներում և զանգակի ակցիա է դա կոչվում, նրանք 1 րոպե զանգ են հնչեցնում ի պատիվ կենդանիների, ընտանի կենդանիների։ Այո, սիրելի բարեկամներ, և նաև պետք է ասեմ, որ այս բոլոր միջոցառումների և ակցիաների կազմակերպման նպատակներից, ամենակարևոր նպատակներից մեկը այն է, որ կարողանան հատկապես երիտասարդ սերնդի, հատկապես երիտասարդների ուշադրությունը սևեռել շրջակա միջավայրի բնության և հատկապես ընտանի կենդանիների պաշտպանության հարցին։ Ես օրինակ կուզենայի, որպեսզի մենք բոլորս երիտասարդներս, քանի որ մեր երկիրը ունի բավականին առատ և գեղեցիկ բնություն, մենք ունենք շատ գեղեցիկ կենդանական աշխարհ, ես օրինակ կուզենայի, որ երիտասարդները շատ ավելի հոգատար լինեն կենդանիների նկատմամբ, և օրինակ եթե կանգառում հանդիպում են կատվի, նրան քացով խփելու փոխարեն մի հատ ասեմ փս սիրեն այդ կատվին ու այդպես ուրախ տրամադրությամբ գնան, մանավանդ որ կատուները շատ հաճախ տրամադրությունը բարձրացնող հատկություն ունեն։ Մտքինը տասավ Սևակ։ Մտքինը այն է, որ ես շատ ուզում եմ, որ մենք տանը պահենք ընտանի կենդանի, օրինակ շունիկ, բայց դա ինչպես ասում են, ուզում եմ, ոչինչ մի օր կանցնի էլ չեմ ուզի։ Իսկ ես շատ եմ ուզում, որ մենք տանը պահենք ընտանի կենդանի, ինձ թորս քիթիկով խոս, բայց ինչպես տեսնում ենք, մենք դեռ չենք պահում խոս։ Իհարկե, իմ այս հայտարարությունից հետո, սիրելի բարեկամներ, գուցե եւ կենդանիների հարցերով զբաղվող բնապահպանները կներկայացնեն ինձ Հայաստանից ակսորելու հարցը, բայց պիտի ասեմ, որ ես դեմ եմ տանը ընտանի կենդանի որպես խոզ պահելուն, որովհետև հատկապես բարձրահարկ շենքում տանը ունենալ խոզ ինձ թվում է մեր հարևանները շատ լավ և ուրախ առավոտներ կունենան ամեն օր, էլ չեմ ասում օրվա ընթացքում։ Ինչև է խոզին օտարի վրա ավարտենք և լսենք գեղեցիկ երաժշտություն և վերադառնանք տաղավար։ Գնացինք։ Ահա և վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, գեղեցիկ երաժշտություն լսելուց հետո
Ինչ կասես։ Եվ սիրելի հեռուստատեսողներ, պարզվում է, որ նոյեմբերի 30-ը բացի այն, որ ընտանիքի կենդանիների համաշխարհային օրն է, այդ օրը նշվում է նաև տեղեկատվության պաշտպանության միջազգային օրը, սիրելի բարեկամներ։ Եվ այսօր մենք գիտենք, որ մեր շրջապատում բավականին շատ է տեղեկատվությունը, մենք հատկապես ինտերնետ համակարգից օգտվելիս ամեն վարկյանի հանդիպում ենք տարբեր տեսակի տեղեկատվության և շատ կարևոր է սիրելի բարեկամներ, որպեսզի մենք կարողանանք այդ հսկայական տեղեկատվական հոսքի մեջ ընտրել հատկապես մեզ հետաքրքիր տեղեկատվությունը և ամենակարևորը ճշմարիտ կամ գոնե ճշմարտությանը մոտ տեղեկատվություն։ Քանի որ շատ ենք հանդիպում ապա տեղեկատվություն, որը այդքան էլ կապ չունի մեր փնտրած նյութի հետ։ Այո, օրինակ, Ասիա, ես կուզենայի այսպիսի մի հարց տալ, հատկապես ինչու է կարևոր, որպեսզի մեր երկրում առավելապես մենք ուշադրություն դարձնենք այդ համակարգչային և առհասարակ տեղեկատվությանը։ Այս սևակ նույն հարցը կուզեմ հենց քեզ տալ։ Իհարկե, դա շատ սպասված հարց էր, ես սպասում էի, որ այդ հարցը ինձ կտաք։ Լավ, ամեն դեպքում ես փորձեմ այսպես պատասխանել և կարծում եմ, որ մեր շատ սիրելի հեռուստադիտողներն են նույնպես համաձայն են ինձ հետ, որ օրինակ, քանի որ մենք որոշակիորեն լարված աշխարհաքաղաքական դիրքում ենք գտնվում, և ինչպես գիտես, շատ հաճախ նաև ստացվում է այնպես, որ որոշակի լարված վիճակ է լինում, օրինակ մեր հարևանների հետ կապված։ Եվ այդպիսի լարված ժամանակներում, որպեսզի մենք կարողանանք մեր հարևանների հետ ճիշտ հարաբերվել և նաև մենք ինքներս մեր մեջ իմանանք, թե իրականում ինչ է կատարվում, շատ կարևոր, որպեսզի մենք տիրապետենք ռեալ տեղեկատվության։ Եվ նաև պիտի ասեմ, որ տեղեկատվությունը և ապա տեղեկատվությունը տարբերում է նրանով, որ օրինակ մեր շատ սիրելի ոխերիմ հարևանները կարող են մեզ մոտ այնպիսի մի տեղեկատվություն տարածել հայկական ինտերնետ ցանցում, որը խուճապային տրամադրություն է ստեղծում։ Շատ հաճախ մենք հանդիպում ենք այդպիսի դեպքերի։ Շնորհակալություն, Սևակ, շատ լավ պատասխանեցիր իմ հարցին։ Եվ այս պահին մենք Եվս մի տեղեկություն այսօրվա հետ կապված, պիտի ասեմ, Ասիա, որ այսօր նշվում է 1988 թվականից, իսկ գիտես ինչու։ Իսկ ինչու, Սևակ։ Որովհետև հենց այս թվականին է առաջին անգամ գրանցվել, շատ ներողություն արտահայտությանս, համակարգչային ճիճվի առաջին զանգվածային համակարգը, որը հենց այն վիրուսն է, որ հիմա արդեն զարգացել և դարել է մեծ կենդանի։ Եվ սիրելիներս, հեռու մնանք ճիճվոտներից, իսկ այս պահին մեր հասել ենք այն կետին, վարսահարդարման կետին։ Նայենք գեղեցիկ վարսահարդարումներ և վերադառնանք մեր ընթացքին։ Իհարկե, սիրով հետևենք։ Կրկին վերադառնում ենք տաղավար, կրկին բոլորիդ ասում ենք բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, բարի լույս բոլորնանց, ովքեր հատկապես հենց նոր միացան մեզ, առաջարկում եմ ավելի հարմարավետ տեղավորվել, որովհետև մենք հիմա խոսելու ենք մի հետաքրքիր երևույթից, որը համոզված են յուրաքանչյուրի հետ։ Այո, մեզ նոր միացողներին տեղեկացնենք, որ մենք խոսում ենք տեղեկատվությունից, և քանի որ խոսում ենք տեղեկատվությունից, խոսենք հենց ամենատարածված տեղեկատվական հարթակից, Facebook-ից, սիրելի բարեկամներ, պիտի ասեմ, որ ըստ 2013 թվականի տվյալների Հայաստանում Facebook-ից օգտվում է 440,000 մարդ, սիրելի բարեկամներ, բավականին պատկառելի թիվ է, և պիտի ասեմ, որ սա դեռ 2013 թվականի տվյալներով է, պատկերացեք, թե այս երկու տարիների ընթացքում ինչքան են շատացել մեր հայ օգտատերերը։ Այո, այն սկսել է արդեն աշխատել 2004 թվականի Մարկ Ցուկերբերգի կողմից, ստեղծվել է Ցուկերբերգի կողմից, այն սկզբնական շրջանում ստեղծվել է Հարվարդի ուսանողների համար և հիմա, ինչպես տեսնում ենք, լայն տարածում է գտել ամբողջ աշխարհով մեկ։ Եվ պիտի ասեմ, սիրելի բարեկամներ, որ
միայն 2007 թվականի կեսերին է Facebook-ը կիրառվել ֆրանսերեն, իսպաներեն եւ գերմաներեն տարբերակներով եւ դրանից մի որ ժամանակ անց նոր միայն կարողացել են այն ընդլայնել եւ հասցնել մինչեւ մեզ մոտ։ Մնաք շատ մի հետաքրքիր երևույթ կա։ Կա նաև այսպիսի հասկացողություն արդեն Facebook-ահայություն։ Այո։ Մենք ունեինք ցավոք սրտի ունեինք Facebook-ահայություն, բայց հիմա ունենք նաև Facebook-ահայություն։ Եվ ես կարծում եմ, որ մի որոշ ժամանակ հետո մենք ունենանք նաև Facebook-ի հայերի նախարարություն, որը կհամակարգի Facebook-ահայերի այդ հսկայական համայնքները։ Ես ասում եմ, որ սևակի ամենաճիշտ բաներից է, որ նկարներ են գցում եւ տակը գտնում գրում են ես սոված, ես ես խնդրում եմ, ինձ ճիշտ հասկացեք, սիրելի հեռուստադիտողներ ջան, Ասիա ջան, ախր գիտեք Facebook-ը օրինակ ես ասեմ ստեղծվել է սկզբնական շրջանում նկարների վրա, այսինքն Ցուկենբերգը սկզբից նախ իհարկե փորձել է Հարվարդում համոզել Հարվարդի ղեկավարությանը, որպեսզի ստեղծվի այդ տեղեկատվական ուրեմն ցանցը, որը պետք է լինի միայն ուսանողների համար։ Եվ ի դեպ նա ոգեշնչվել է նրանից, որ եղել է Հարվարդում այդպիսի ուսանողական գիրք, որը կոչվել է ուրեմն Երեսբուք հայերեն թարգմանությամբ, որտեղ եղել է ուսանողների վերաբերյալ լուսանկարներ եւ ինֆորմացիաներ, սակայն նա առաջարկել է, որպեսզի այդ գրքի փոխարեն լինի համացանցային տարբերակ, այո, բայց ապրեն Հարվարդի ղեկավարները Ցուկենբերգին արգելել են եւ ասել ոչ մի դեպքում, բայց արի ուտես, որ Ցուկենբերգը կոտրում է նրանց էլեկտրոնային կայքը, այնտեղից հանում է նկարներ եւ մենք շատ էս ենք հիմա տեսնում այսպիսի երևույթ Facebook-ում, եւ գցում են երկու մարդու նկար եւ տակը գրում ով է ավելի գեղեցիկ։ Եվ դու պետք է լայքեր, կլասներ դնես այդ նկարներին եւ անգամ իրարից նեղանում են, ինչու՞ չլայքեցիր դու իմ նկարին։ Եվ հետաքրքիր է, որ կարծում եմ երևի թե մենակ հայերս դեն բան կանենք, որ գցենք մեր նկարը եւ մեր բոլոր ընկերներին ասենք խնդրում եմ լայքեք այս նկարը, որպեսզի լայքերը շատ հավաքի։ Սիրելի բարեկամներ, ես նշեցի, որ Ցուկենբերգը կոտրում է Հարվարդի համալսարանի ուրեմն պաշտոնական, այսպես ասած, կայքը եւ այնտեղից վերցնում է տվյալները, ստեղծում այդ նկարներով մրցույթը եւ դրանից հետո ի դեպ նրան ուզում են հեռացնել համալսարանից, սակայն հետո որոշում են, որ դե լավ, մեղկա երեխեն, ինի չարությունը արելա, ոչինչ, կարելի է ներել էս անգամ, ինքը էլ չի անի դեզ բաներ, բայց իհարկե չգիտեին, որ տարիներ հետո Ցուկենբերգը, պատկերացրեք, $200,000 կգնի facebook.com այդ հաճախականությունը եւ արդեն կունենանք այն, ինչ այսօր ունենք Facebook-ը, որը մենք հայերս ասում ենք Երեսբուք։ Իսկ դու ինչ ես ասում։ Ես չեմ ասում, ինչ եմ ասում, այն ինչ ես ասում եմ, դա ոչ եթերային է եւ լեզվի պետական տեսչությունից կարող են լավ բան բաներ ասել։ Սիրելի հեռուստատիտողներ, Facebook-ի մասին էլ խոսեցինք, իսկ հիմա տեսնենք, թե Անին ինչ է պատրաստելու մեզ համար։ Եվ սիրով շարունակենք մեր եթերը, սիրելի բարեկամներ։ Ողջույն։ Բոլորն էլ ցանկանում են օգտվել հաճելի եւ հանգստացնող սպա պրոցեդուրաներից, բայց ոչ բոլորին հասանելի կլինեն այն թանկարժեք եւ յուրահատուկ սպա պրոցեդուրաները, որոնց մասին կխոսենք այսօր։ Եվ այսպես, աշխարհի ամենաթանկարժեք սպա պրոցեդուրաների ցանկը բացում է $15,000 արժողությամբ լոգանքը բարձրակարգ իվեյն հանքային ջրով։ Եթե դուք ցանկանում եք լոգանք ընդունել հանքային ջրով, այն էլ բարձրակարգ ու թանկարժեք իվեյն հանքային ջրով, ապա պետք է նախ եւ առաջ համար պատվիրեք Մայամիում գտնվող Վիկտոր հյուրանոցում, որի մեկ գիշերվա արժեքն է $10,000, եւ ընդ որում համարը պետք է պատվիրեք շատ առաջ, նախորոք, քանի որ ցանկացողները շատ են։ Եթե ձեզ հաջողվեց լյուքս համար ձեռք բերել Մայամիում, ապա մնում է միայն պատվիրել $5,000 արժողության պրոցեդուրան, որի մեջ մտնում են մոտ 1000 շիշ իվեյն հանքային ջուր եւ թեթեվ մերսում։
4000 դոլար արժողությամբ մերսում 20 ձեռքով, 2 հոգու համար։ Այս էկզոտիկ պրոցեդուրան հաստատ սոցիոպատների համար չէ։ Եթե դուք լինելով կիսամերկ, դրանով հանդերձ կարողանաք հանդուրժել 10 մարդու ներկայությունը եւ 100 մատի հպումը, ապա կհասկանաք այս մեթոդի էֆեկտիվությունը։ Բանականում է նրանում, որ հաճախորդը չի կարողանում կենտրոնանալ մերսում կատարողների շարժումների եւ ձևերի վրա, եւ օրգանիզմը շուտով զգալով իր անզորությունը թուլանում է եւ անցնում կատարյալ հանգստի վիճակի։ Այսպիսի պրոցեդուրան հասանելի է միայն Հավայան Grand Valley Resort and Spa հանգստյան տանը։ 3000 դոլար արժողությամբ գետնասնկով տրիուֆելով պեդիկյուր։ Բալի կղզում գտնվող Ritz-Carlton հյուրանոցում պատրաստում են մի հրաշալի դեսերտ՝ սպիտակ շոկոլադով, ազնվամորու մածուկով և անուշահոտ գետնասնկով, սակայն որը ուտելու համար չէ, այլ ոտքերի։ Այն հիանալի հեռացնում է մահացած մաշկը և կատարում խորը սնուցում։ Եվս մեկ 3000 դոլար արժողության պրոցեդուրա և կրկին Ritz-Carlton հյուրանոցում, բայց որն արդեն գտնվում է Նյու Յորքում։ Սպիտակ ձկնկիթն ասում են, որ օժտված է հակաօքսիդանտներով և ունի երիտասարդեսնող հատկություն։ Ritz-Carlton հյուրանոցում գտնվող La Prairie Spa կոմպլեքսում կա մի պրոցեդուրա, որի ընթացքում օգտագործում են սպիտակ ձկնկիթից պատրաստված դիմակներ և քսուկներ։ Ամբողջ պրոցեդուրան տևում է 90 րոպե։ Ասում են, որ արդյունքն ակնհայտ է նույնիսկ առաջին անգամից հետո։ 600 դոլար արժողությամբ դիմակ դեմքի համար 24 կարատանոց ոսկուց։ Պարզվում է, այսպիսի դիմակները բավականին հանրահայտ են մի շարք սպա կենտրոններում և հյուրանոցներում, ասենք Սան Ֆրանցիսկոյում գտնվող Էլդորադո հյուրանոցում, կամ էլ Ֆլորենցիայում գտնվող Four Seasons Spa կենտրոնում։ Պրոցեդուրայի ժամանակ դեմքին դրվում է ոսկու բարակ շերտ, առանց որևէ այլ բաղադրիչների։ 90 րոպեի ընթացքում ոսկու իոնները ներթափանցում են մաշկի խորը շերտեր, այդպիսով իսկ տալով երիտասարդեսնող տեսք ամբողջ մաշկին։ Եվ ամենաթանկարժեքը այս ամբողջ ցանկում 300.500 դոլար արժողությամբ մերսում ադամանդներով և զմրուխներով։ Միայն միլիարդատեր Դոնալդ Տրամփի հյուրանոցային ցանցերում կարելի է ստանալ զմրուխներով և ադամանդներով մերսում։ Մանր թանկարժեք քարերով և յուղերով կատարված մերսումը թուլացնում է մարմինը, հանում բոլոր մահացած բջիջները և հաղորդում թարմություն։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն գտնվում ենք տաղավարում և ոչ միայն ես և Սևակը, այլ նաև մեզ միացել է մեր գործընկերուհին Գայանեն։ Բարի լույս, Գայանե, ինչպես ես։ Բարի լույս, շատ լավ եմ, ձեզ հետ շատ լավ եմ։ Լավ։ Մենք նույնպես շատ լավ ենք քեզ հետ առաջին անգամ և ասենք քեզ։ Այսօր կխոսեմ արքայախնձորից։ Դուք սիրում եք շատ։ Ես էլ եմ շատ սիրում իմ միջայլոց, ասեմ որ չենք հրաժարվի։ Մենք միշտ այսպես խոսում ենք, ճիշտն ասած, և ոչ իմ բանից գրեթե ոչ իմ բանից չենք հրաժարվում, քանի որ միշտ համեղ ինչ-որ բաներից ենք խոսում։ Ասեն, որ արքայախնձորը համարվում է արևադարձային դիետիկ միրգ, ինչքան որ իր մեջ ածխաջրեր է պարունակում, այն ու ամենայնիվ այն համարվում է դիետիկ միրգ։ Նրա հայրենիքը բրազիլյան է, որտեղից արդեն նա տարբեր պետություններում է իր տարածումը գտել։ Հիմնականում նրան օգտագործում են իհարկե հում վիճակում, նաև պահածոյացնում են, պատրաստում են նրանից հյութ, նաև օգտագործում են հրուշակեղենի արտադրման և պատրաստման մեջ իհարկե։ Նրա մեջ գտնվում է այդ միջուկի մեջ, որ մենք այդքան շատ սիրում ենք, գտնվում է 12-13% ածխաջուր, սակայն այդ շարքում ամենաշատը գերակշռում է սախարոզան, այնպես որ պետք չէ այդքան չարաշահել, այո, արքայախնձորը։ Նաև հանդիպում են չիր, չորացրած վիճակում, այո, շատ տարբեր, այո, տարբեր դրսևորումներ է գտնում իր մեջ, ճիշտ է, ասեմ, որ իր մեջ պարունակում է նաև կիտրոնաթթում, դրա համար էլ այն խորուրդ չի տրվում 12 մատիա աղիքի գաստրիտներ, ստամոքսի խոց և թթում
թվայնություն ունեցող մարդկանց։ Իր մեջ պարունակում է շատ մեծ քանակությամբ C վիտամին, որը իհարկե հիմա այս սեզոնում ես միշտ ասում եմ, որ միրգը որ C վիտամին է պարունակում, շատ ակտուալ է, որովհետև C վիտամինը բարձրացնում է մեր օրգանիզմի դիմադրողականությունը։ Սակայն պետք է նշել, որ իր մեջ պարունակում է նաև կալիում և պղինձ, բայց ամենակարևոր նյութը դա բրոմելայնն է, որը իր մեջ պարունակում է բուսական համալիր նյութեր, իսկ նրա հիմնական ֆունկցիան ферментаտիվ ակտիվությունը բարձրացնելու, ինչպես նաև հակաբորբոքային ազդեցություն ունենալու մեջ է։ Դրա համար այն մարդիկ, ովքեր ունեն աղեստամուկսային տրակտի ինչ-որ խնդիրներ, նաև մարսողության հետ կապված խնդիրներ, նրանց խորհուրդ է տրվում ուտել արքայախնձոր։ Այո, ես անգամ պահածված տարբերակով շատ սիրում եմ, մեջը հյութ էլ կա, այո։ Այո, այդ հյութի մեջ է, որ բրոմելայնը շատ է գտնվում, և դրա համար խորհուրդ է տրվում նաև այն մարդկանց, ովքեր որ ունեն սրտանոթային խնդիրներ, հիվանդություններ, խնդիրներ, որովհետև իր մեջ պարունակում է նաև հակաայտուցային հատկություններ, նյութեր, և դրա համար կարելի է օգտագործել ոչ միայն սրտանոթային խնդիրներ ունեցողներին, այլ նաև երիկամների խնդիրներ ունեցողներին։ Կարելի է օգտագործել նաև կենտրոնական համակարգը բարելավելու նպատակներով։ Էլ ինչ ասեմ ձեզ համար։ Ասեմ, նաև մենք բոլորիս հայտնի անանասը սիրելի երիտասարդներ ենք, կարող ենք օգտագործել մեկ այլ նպատակով։ Վերցնում ենք անանասի կանաչ մասից, վերցնում ենք դանակ, և այսպես կտրում ենք, եթե կտրեց, ուրեմն դանակը սուր են, սիրելի հեռուստադիտողներ, նաև դանակի սրությունը ստուգելու համար կարող եք օգտագործել արքայախնձորը։ Ինձ թվում է դանակը արդեն պիտանի չի լինի, դրանից հետո նույնպես կարելի է ստուգել։ Ես պատկերացրի, որ կներես գայանը, ես պատկերացրի, որ կասես կեղևը ազատենք և կեղևը հագցնենք գլխի։ Չէ, դա ավելի հետաքրքիր կլինի, իհարկե։ Գոնե այդպես։ Լավ, ասեմ, որ մեր շատ սիրելի արքայախնձորը հիմա ունի մոտավորապես 1000 տեսակ, սակայն ամենահայտնին դա մշակովի արքայախնձորն է, որը մեզ հայտնի, և ամենաշատ տարածված մշակովի արքայախնձորն է։ Բայց մյուս տեսակները նույնպես ուտելու են։ Նույնպես ուտելու են, ամենաշատը նա է տարածված։ Եվ իր տարածումն է գտնում աշխարի գրեթե բոլոր արևադարձային երկրներում, այնպես որ լավ բաները նաև մեզ են հասնում, կարելի օգտվել։ Շատ լավ է, ես համոզված եմ, որ բոլորիս ախորժակ արդեն բացվել, ես արդեն ես այնտեղ բոլոր, այո, տեսախցիկին, բայց փոխարենը տեսնում ես, անանաս եմ տեսնում, սիրելի հեռուստադիտողներ, այնպես որ մենք երևի այսքանով ավարտենք, լավ, և տեսեք կամածք ես ենք ուտել, թաքուն գնանք արքայախնձոր ուտելու, սիրելի հեռուստադիտողներ, արքայախնձորից տեղափոխվենք դեպի գեղեցիկ երաշտության աշխարհ, հիմա մենք տեսնելու ենք գեղեցիկ տեսահոլովակ, որից հետո դիմավորելու ենք մեր հյուրին։ Եվ իհարկե շնորհակալություն ենք հայտնում գայանեին, այս գեղեցիկ տեղեկատվությունը մեզ փոխանցելու, և իհարկե բարձր տրամադրությունը մեզ փոխանցելու համար։ Շնորհակալություն։ Մնացեք մեզ հետ, սիրելի հեռուստադիտողներ։Սիրելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք տաղավար, մենք արդեն տեսնում ենք մեր հյուրին այստեղ։ Եվ մեր տրամադրությունը շատ բարձր է, որովհետև մեր հյուրն է մեր շատ սիրելի ընկերը, նկարիչ, տաղանդավոր մարդ, իր ուրույն ոճով տարբերվող Ռուբեն Սուվարին։ Բարի լույս։ Ողջույն, ողջույն ձեզ։ Տրամադրությունը հիանալի։ Շատ լավ է, ես համոզված եմ, որ այդ հիանալի տրամադրությունը ուղեկցելու է ձեզ ամբողջ օրվա ընթացքում, և նաև մեր շատ սիրելի հեռուստադիտողներին։ Եվ խոսենք երևի թե առաջին հերթին մինչ այս կատարված, վերջին շրջանի կատարված աշխատանքներից ինչեր են կատարվել, և հետո նոր կանցնենք առաջ, ինչ է կատարվելու։ Շատ բարի, ուրեմն նախ շնորհակալություն, որ հրավիրեցիք, Սևադ ջան, ու
ծրագրերի հետ կապված կատարված, այսպես ասեմ, ընդհանուր տարվա կտրվածքով կարծում եմ, որ ստեղծագործական մասով գոհ եմ ինձանից։ Իսկ ընդհանուր կատարված ինչ-որ ուրիշ ծրագրեր, ընդամենը եղել է մեկ միջոցառում ցուցահանդես, ամիրանը, որը որ ընտանիքը հավերժ խորագիրը գրող էլի մարանկարչաշարքներ վաղուց, եղ երևի մի կանի 4 տարվա ծրագրավորած, պլանավորած այդպես, որը որ այս տարի ամառը ստացվեց, կարողացանք ցուցադրել բացօթյա տարբերակով, բնականաբար, որը որ ինձ մոտ ինչ-որ մի տեղ սենց ավանդույթ է դարձել, ինչ-որ բաց տեղ բոլորին հասու ցուցադրել, ու այդպես էլ ստացվեց, ցուցադրեցինք, այդ մի ցուցահանդեսն է եղել այս տարի, ընդհանուր որ կարելի է պիտի ասեմ, գտնվել եմ այդ ցուցադրության, ես նույնպես էլի հրստատողներ, ովքեր չեն եղել, պիտի ասեմ, բավականին հետաքրքիր էր այդ ամենը, այո, չկրկնվող, որովհետև Հայկի հրապարակը մի քանի ժամ վերածվել էր շատ հետաքրքիր, այսպես բնակարան զբոսայգու, այնտեղ կարող էիր զբոսնել, նայել նկարները եւ իհարկե ինչու ոչ նստել բազմոցին, թեյ խմել, գինի խմել ամենակարևորը, եւ իսկապես ուրախ տրամադրություններ, ուրախ դեմքեր եւ շատ սիրված հյուրեր։ Եվ նաեւ խոսենք ապագա անելիքներից, լավ, ինչ պլաններ կան, ինչ նախագծեր կան, որոնց վրա այս պահին աշխատում եք, կամ ինչ նախագծեր կան, որոնք առայժմ մտածելու փուլում են, բայց հուսանք, որ երբևէ կյանքի կկոչվեն։ Ուրեմն ապագայի հետ կապված պլաններ արդեն իսկ կան, որոշակի կոնկրետացված մասեր կան, որոշ մասերի վրա աշխատում ենք, եվ ասեմ նաև, որ մինչ տարվա վերջը ես ասեմ հուսով եմ, բայց համոզված եմ, որ մի փոքր, ես ասեմ մի փոքր, ինչ-որ մի ծրագրի վրա ենք աշխատում, որը մինչև տարվա վերջ ես հնարավորինս ուզում եմ, որ կայանա, ուղղակի այդքան ասեմ դրա մասով, բայց ընդհանրապես ծրագրեր շատ կան, որոնց վրա աշխատում ենք, տեսնենք կյանքի կոչելու, ուղղակի այդքանը կարամ ասեմ այս պահին, քանի որ եթե տենց թվարկենք, թե ինչերի մասին ա խոսքը, շատ երկար կխոսենք։ Լավ, սիրելի բարեկամներ, պիտի ասեմ նաև, որ մենք վերջերս բոլորս միասին տոնեցինք մեր շատ սիրելի մարզկենտրոն Վանաձորի տոնը, և երևի շատեր անցորդներից նկատած կլինեն, որ քաղաքում փակցրված գեղեցիկ նկարները, այո, Տիգրան Մեծի պողոտայում փակցված այդ շատ հետաքրքիր նկարները նաև մեր սիրելի ընկերոջ ձեռքի աշխատանքներ, այո, երևի թե առաջի անգամ ենք այս մասին խոսում, գրեթե քաղաքի կեսը չգիտի, որ այդ նկարները նկարված են եղել ձեռքով, և հենց ինքը Ռուբեն Սովային է դրանց հեղինակը։ Փոքր խոսենք արդեն նաև այն խնդիրներից, որոնք շատ հաճախ հանդիպում են, որովհետև երևի չկա այդպիսի մի բնակավար, այդպիսի մի ոլորտ, որտեղ խնդիրներ չլինեն, հատկապես ինչ խնդիրների այսօր հանդիպում Հայաստանում ստեղծագործող նկարիչ արվեստագետը։ Նախ ասեմ, ես այդ տեսանկյունից չեմ լացի, բայց այսպես կոնկրետացնեմ այդ միտքը, ընդհանրապես երբ արվեստի ոլորտին է վերաբերվում, ամենակարևորը Հայաստանում, ես կարծում եմ, որ մեծ առումով խնդիրներն ավելի շատ են, քան մեր երկրից դուրս, և դրանք այսպես կարող եմ ասել, առաջին հերթին խնդիրը նրան մեկայանում, որ արտիստը ստեղծագործելով ինքը պետք է ունենա տեղ երևակելու ռեալիզացիայի, սենց ասած, և պետք է ունենա շրջանակ, որտեղ որ ինքը կարողանա ինքնագնահատանքը այդ աշխատանքների միջոցով նաև կարողանա մատուցել, իսկ մատուցման ձևը դա արդեն իսկ այսպես ասած մեծ առումով ներքին դաստիարակության խնդիր է մեր ժողովրդի մեջ, որը որ ցավոք սրտի ինձ թողներ են բացակայում է
շատ շատ։ Այդտեղից պետք է սկսել։ Այսինքն այնպես չի, որ նկար ունես, դու կամ վաճառես կամ ոչ, ցուցահանդեսն արեցիր, բարոյական տեսանկյունը պահեցիր, ինչ որ ծափահարություններ, ուրա դու վերջնես, հզոր ես գնացիր։ Չէ, այդպեսի բան չկա։ Կոնկրետ գոյություն ունի քիմք, որի միջոցով պետք է այդ մատուցումը ձևավորել։ Ամենակարևոր մասը դա է։ Այսինքն ինչպես կրկնվող բառը, բայց վերնիսաժային կարգավիճակը դա լրիվ շուկայական մաս է, սալոնային վիճակը նաև նույնպես, բայց դրանք արդեն աստիճանների տարբերություն են, որտեղից և նաև ձևավորվում է բարձր աստիճաններ։ Ճիշտ է, բոլորին չի կարա դա հասուերնի, ամեն դեպքում, եթե դեք ուսանհատական տեսանկյունից նայենք, բայց ամեն դեպքում այդ մասով կաղում ենք շատ։ Դեռ վաղուց, այնպես չի, որ ասենք, գիտեք, ինչ ժամանակները փոխվել, չէ, չէ, այնպես չի, դա եղել է ու կա։ Հուսանք մի օր այդ վիճակը կբարելավվի ավելի քան։ Հա, ես համոզված եմ, որ կգա ժամանակ, ուղղակի պետք է կոնկրետ չխոսալ ու կոնկրետ աշխատել այդ մասով անձամբ, դա արդեն որ ասում անհատական խնդիր, այսինքն ես պետք է աշխատեմ, դուք պետք է աշխատեք պարտադիր կերպով, այսինքն նոր եկող սերունդը ինքը չգիտի դրա մասին, մենք ուղղակի խոսենք չկա ու գնանք, ինքը մնալու այլի նույն տիպի մեջ, անցնելու ինքն էլ է դա ասել։ Իսկ եսպիսի մի բան հատուկ նախընտրություն կա, հատկապես որ ոճի նկարներն ավելի շատ, այսպես ասած, շուկայի քիմքին մոտ։ Յուղաներ կա, գծանկարը, քանի որ գիտեմ, որ դու նաև ոճի մեջ ես կարգործում, մանրանկարչության ոճում, նախընտրություն կա, այսինքն հատկապես կա մի բան, որ իմ մեծ մասը նախընտրում են յուղաներ կտավները կամ կա այդ տարբերություն։ Նեսպես ասեմ, գեղանկարչության մեջ համաշխարհային, այսպես ասած, պատմության ապացույցը եղել է մի բան, այնպես չի, որ Հայաստանում էլ խիստ տարբերվում, բայց հակառակ մասով, հա, մենք տարբեր ենք, բայց գեղանկարչությունը բաժանվում է մի քանի տարբեր ձևաչափերի։ Առաջինը, շատ պարզ պրիմիտիվիզմի մասին չխոսքը, շատ պարզ նկարչություն, հեղինակային նկարչություն ստեղծագործական մասով, բնականաբար գրագետ նկարչության մասին է խոսքը մատուցման, դա արդեն նկարիչն է թելադրում ճաշակը։ Այսինքն եթե ես ունեմ ինչ-որ ոճային նկարչություն, ես ցույց տպեցի իմ նկարչություն, նրանք ասին տես կա, հետո իրանք կարան դա իմ վրա վաճառեն մտքով, ես նկարը տամ, իրանք ինձ բացատրեն իմ նկարը իրանց հասկացածով, նորմալ է։ Բայց ընդհանուր առումով կարևորություն չունի նկարչությունը, թե ինչ նյութով է արված։ Այստեղ խնդիրը նրա մեջ է, հեղինակային նկարչության մասով, եթե Հայաստանի մասին խոսենք, մեր մոտ նորից գալիս ենք են ոչ եղած ձևաչափի մեջ, ժողովրդի մեջ, մարդկանց մեջ, որոնք որ ուզում են ունենան ստորագրություն։ Այսինքն հեղինակավոր նկարիչը, որպես նկարիչ հեղինակ, արդեն եթե բարձրանում է անունը, այսպես ասած, գովազդային տեսանկյունից, դա համաշխարհային սիստեմ է, դա այնպես չի, որ այստեղ ինչ-որ մի բան ավել է կամ պակաս, չէ, ուղղակի այստեղ կտրուկ է, այսինքն կարող են ասել, գիտես, Էսինչյանի գործն եմ ուզում, ախր, բայց այդ Էսինչյանից, որ դու ուզում ես, դու չգիտես նույնիսկ, թե ինչ ես ուզում, ուղղակի ունենաս նկար նրանից, ինքն էստեղ արդեն ճաշակն էլի գնաց ենք, ինքն ընդհանրապես ուզում ա Էսինչյանին և վերջ, այ այդ տարբերակի մեջ է կաղում էլ նաև, այսպես ասած, բայց կարևորություն ես չեմ տալիս, չգիտեմ նկարչությունը, ինձ համար նկարչությունը չգիտեմ ինչպես են վերաբերվում, ու ինչ-որ չափով գիտեմ, բայց բոլոր դեպքերում տարբերություն չեմ տեսնում, նյութը կարևոր չէ նկարչության մեջ։ Ես օրինակ ավելի շատ սիրում եմ ձեր գծանկարները, քանի որ անգամ հրապարակի ցուցահանդեսի ժամանակ ես շատ հեռվից նկատեցի այդ նկարները և հեռվից նայում ասում, սուվարի նկարներն են, վազելով մոտեցա։ Ուրույն ձեռագրով, և այսպիսի մի բան, երիտասարդության առումով, եկող սերնդի առումով, ակտիվություն կա, թե չէ, հետաքրքրություն կա կամ նվազել է կամ ավելի է մեծացել, ինչ վիճակ է այսօր։ Ասեմ, որ կա, դու միշտ է լինել է, ուղղակիորեն մի շատ կարևոր բան է պակասում դրա մեր, ուշադրություն,
Ինչպեսի որ անհատները ինչ որ, չգիտեմ, ուզում են անել, գնում անում են իրանք։ Բնականաբար իրենց հնարավորին է սու անհնարինն էլ են անում, ինձ թվում է մեծ մասը։ Իսկ համոզված եմ դրանով, որ կան, բայց ուշադրություն է հարկավոր։ Իհարկե մենք սովոր ենք լսել, որ եկող սերունդը միշտ վատն է, միշտ վատն է, ավելի վատն է, շնորհակալություն։ Դե ի՞նչ, դա այնքան շատ հասարակ տարբերակ, այսպես ասեմ, սերունդների հետ կապված։ Ուրեմն չկա ժամանակաշրջան, որ սերունդների մեջ սերունդափոխության ժամանակ չլինի բարբարոսություն, հոգեվիճակի բարբարոսություն, ծնողական տեսանկյունից, ընկերոջ, բնագավառի, աշխատանքային ոչ մի տարբերություն չկա։ Առավել ևս մեզ մոտ հայերի մեջ այն արմատական նստած, սենց արյունի մեջ որ կա, այդ ավանդական ինչ որ չգիտեմ տարբերակներով որոշակի, ասենք, դա ինձ թվում է ամենաառաջին հերթին այսպես մարդու մեջ չկայացվածության աստիճանի արգելքն է, որ դիմացից իրենից հետո եկողը, որ այդ էստաֆետը պետք է կոպիտ ասած ինչ որ չափով փոխանցի, ինքը կարճում է նրանից ինչ չունի, չի ունեցել, ես այդպես եմ կարծում։ Բայց որ եկող, եթե եկող սերունդը չկարողացավ ավելին ասի, ուրեմն ամոթ նրան, ով բերել է, հասցրել է այստեղ։ Իհարկե, ի վերջո մեր հայրերի, մայրերի սերնդին էլ մեր տատիկ պապիկներն են ժամանակին, դրա վերաբերյալ շատ փաստեր կա, որ ասում են, վայ, ես ինչ վատն է, ես ճահելություն է, ես ինչ հա, ես ինչ են մամը։ Մեր վախտերը սենց բան չկար։ Եվ որտեղից ընդներ հիմա եկել։ Այսինք շալվարներ, բայց ստացվեց այնպես, որ հենց այդ սերնդին այսօր հերոսացնում են, որովհետև այդ սերունդը իր ժամանակի մեջ կատարեց գոնե մեր պատմության վերջին շրջանի ամենա սխրալի իրադարձությունները նրանց կողմից կատարվեցին, և ուղղակի դա չի կարելի չգնահատել և ուրանալ։ Ես համոզված եմ, օրինակ մեր սերունդը նույնպես, եթե առիթը լինի, պատրաստ է իր միջից դուրս հանել այն աստղաբույլը, որը կկարողանա որոշակի իրադրության մեջ, որոշակի պահի նաև ցույց տալ մեզ սերնդի ուժն ու հնարավորությունները։ Ի դեպ, Հավելում Սևակ ջան, մի բան ասեմ դրա հետ կապված, ասենք ձևակերպեմ, կոնկրետ այս սերունդը, մեր սերունդը բոլոր ժամանակների այս 20 տարվա ընթացքում, այսպես ասած 20 քանի տարվա ընթացքում, եկած նոր մեր երկրի սերունդները ավելին կարող էին անել, եթե դրա հնարավորությունը ունենային, ոգեշնչվելով այն քո նշած մարդկանց օրինակով, ու համոզված եմ կգա, որ մի ժամանակաշրջան ոչ միայն առիթ, այլ խիստ պահանջ, որ ոչ միայն ինչ-որ, չգիտեմ, վատ տեսանկյունի, չգիտեմ, ոգեշնչում դեպի պատերազմ կամ ինչ-որ ուրիշ տիպի բաներ, խիստ շրջանցում պետք է լինի, ու մարդիկ կտեսնեն այն մյուս սերնդի ներկայացիչները, որ նոր սերնդները կփոխեն այնպիսի բաներ, որ ու իրանք պետք է դրանով ուրախանան, քանի որ այդ բոլորը արվում է կոնկրետ բոլորիս համար, այնպես չի, որ ինչ-որ անհատականացված վիճակով պետք է մնա մեկի մոտ, այսինքն դա նկարի պես է, եթե ես նկարեցի մի նկար, դա ինչքան ուզում եմ իմ մոտ լինի, հետագայում մնալու է բոլորին, ընդամենը։ Իհարկե, միշտ կուզենանք ձեզ հյուրընկալել, լավ դրամատրության, լավ թեմաների շուրջ խոսենք, և ինչ կասեք մեր համակարգացիներին, մեր լորեցիներին, մեր հեռուստադիտողին։ Ընդամենը մի բան, փողոցով քայլելուս ես քաղաքում կուզեմ, որ հնարավորինս բոլորը ժպտան։ Այո, իհարկե։ Ես մեկ անգամ շնորհակալություն հայտնենք ձեզ մեր հրավերն ընդունելու համար, ես մեկ անգամ մաղթենք ձեզ բարձր տրամադրություն ամբողջ օրվա, ամբողջ ամսվա ու կյանքի ընթացքում։ Դե ինձ սիրելի բարեկամներ, այսքանն էր մեզ մոտ հյուրասրահում, մենք մի պահ կընդմիջենք մեր եթերը, որից հետո գեղեցիկ երաժշտությամբ մնացեք մեզ հետ։ Կրկին վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, և այս պահին մենք մի փոքրիկ նյութեր ենք ձեզ համար պատրաստել մանրանկարչությունից։
Այո, սիրելի բարեկամներ, ուզում ենք խոսել հատկապես հայկական ուրեմն մանրանկարչությունից։ Սիրելի բարեկամներ, հայկական մանրանկարչությունը հատկապես մեզ հանդիպում է իր ոճական բազմազանությամբ հայկական գրքերից, որտեղ բավականին հետաքրքիր նմուշներ կան հայկական մանրանկարչության, սիրելի բարեկամներ, եւ պիտի ասեմ, որ այդպիսի գրականություն մեզ հասել է սկսած անգամ 6-րդ դարից, սիրելի բարեկամներ, եւ կուզենայի օրինակ մի քանի նմուշ ներկայացնել, ասյա։ Այդպիսի ձեռագրեր են Էջմիածնի ավետարանը, Վեհափառի ավետարանը, եւ շատ այլ այդպիսի ավետարաններ կան, որոնք պետք է ասեմ, որ կա նաեւ Էջմիածնի ավետարան, այն պահպանվել է 6-րդ դարից։ Իսկ Հայաստանի գործած բազմաթիվ մանրանկարչական կենտրոններից ամենահայտնիներն են Անին, Գլաձորը, Վանի, Տաթևի, Երզնկայի գրչական դպրոցները, այնտեղ մեծ դեր են ունեցել նաև Գրիգոր Ծաղկողը, այո, օրինակ Մոմիկը, Գրիգոր Տաթևացին, Հակոբ Ջուղայեցին եւ շատ այլ հայտնի մանրանկարիչներ, ովքեր նաեւ իրենց թողած ժառանգությամբ համարվում են ամբողջ աշխարհում արժեքներ ստեղծած մարդիկ։ Եվ նաեւ նշենք մեր հեռուստադիտողներին, որ հայկական մանրանկարչության կարևորագույն կենտրոններից մեկը, սիրելի հեռուստադիտողներ, եղել է Կիլիկիան։ Եվ պիտի ասեմ, որ հենց այստեղ է ստեղծագործել հայկական մանրանկարչության ամենաերևելի, ամենախոշոր դեմքերից մեկը, Թորոս Ռոսլինը, ու միտեպ ասյա, նաև անվանել են վերածնության նախակարապետ կամ զարդանկարի վիրտուոս։ Օրինակ, երբևէ դու ուսումնասիրել ես մանրանկարչության նմուշներ։ Մեր մանրանկարչության նմուշների մեջ շատ հանդիպում են տարբեր կենդանիների պատկերներ, հանդիպում են հանդիպելը որսի պատկերներ, եւ շատ հետաքրքիր հատկապես ինչով է արժեքավոր, սիրելի հեռուստադիտողներ, այդ մանրանկարչության նմուշները, որովհետեւ դրանցով հնարավոր է պատկերացում կազմել հատկապես այդ ժամանակաշրջանի մեր հայկական, այո, կենցաղի, մշակույթի եւ առհասարակ այդ ժամանակաշրջանի մարդկանց ապրելակերպի ու քաղաքակրթության մասին, եւ իհարկե ինչ ոչ նաեւ հոգեվոր արժեքների, հոգեվոր կյանքի մասին, որովհետեւ բավականին հետաքրքիր ուրեմն նյութեր են պարունակում այդ մանրանկարները իրենց մեջ։ Իհարկե, շնորհակալություն նրանց, ովքեր պահպանել են այդ մանրանկարները եւ հասել են մեզ, որպեսզի մենք տեսնենք։ Այո, իհարկե, որպես պահպանող պիտի նշենք անգնահատելի նաեւ Մատենադարանի դերը մայրաքաղաքի Երևանում, որտեղ պահվում են բազմաթիվ ձեռագրեր։ Ես ուզում եմ հատկապես ընդգծել, որ Մատենադարանում կա Սարգիս Պիտակի ծաղկա 18 ձեռագիր, որոնք այս պահին պահվում են Մատենադարանում, եւ նաեւ հետա այսպիսի մի բան կա, հատկապես վերջին տարիներին, եթե նկատել ես, մեր հայրենակիցները, մեր Սփյուռքում ապրող հայրենակիցները սկսել են իրենց մոտ ունեցած այդ արժեքավոր գրքեր, արժեքավոր մատենադարաններ վերել եւ հանձնել հայրենիքին, ի պահ տալ Մատենադարանին, որպեսզի կարողանան մեր հաջորդ ծերունները նույնպես ծանոթանալ դրանք։ Նաեւ ասենք շնորհակալություն այդ իսկապես լավ ու հայրենանվեր գործի համար։ Ես նույնպես ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ նրանք, ովքեր այդքան մոտ չեն մանրանկարչությանը եւ շատ տեղեկություններ չունեն, կարող են գնալ Մատենադարան եւ գեղեցիկ էքսկուրսային ինչ-որ, այո, եւ ամենակարևորը, այնտեղ իրենք կարող են ծանոթանալ մեր հայկական մանրանկարչության կամ կարող են գրքել ուսումնասիրել Գանձարանին։ Ի դեպ, ասյա, մի հետաքրքիր բան կա մանրանկարչության այդ կապած, օրինակ եթե չլիներ հայկական մանրանկարչությունը այդ ժամանակաշրջանում, մենք չէինք ունենա շատ հայտնի մարդկանց դիմանկարները, ինչպիսին օրինակ Ներսես Շնորհալին, Մխիթար Հերացին, Գրիգոր Նարեկացին եւ շատ այլ բազմաթիվ աշխարհիկ եւ հոգեորական մարդիկ, ում դիմանկարները մեզ են հասել հենց մանրանկարչության։ Այսօր եւս տարբեր եկեղեցիներում կարող ենք հանդիպել մեզ ծանոթ քահանաների, Տեր Հայրերի
դիմանկարներին, այո։ Եվ նաև ինչու ոչ, այսօր էլ նաև բաղականին հետաքի մանրանկարչության նմուշներ են ստեղծվում, որ ես համոզված եմ, որ օրինակ մի քանի դար հետո մեր սերունդները այսպես կնայեն, կուրախանան ու կասեն, վայ, ինչ լավ է, որ այս ժամանակ նույնպես ստեղծվել են մանրանկարչներ։ Այո, այո, եւ այսպիսով վերջացրեցինք մանրանկարչության հետ կապված նյութերը, մենք շատ կարող ենք ծավալվել այդ թեմայով, այդ իսկ պատճառով մենք անցնենք մեր հաջորդ էջին, վեց հումորային կադր ձեզ համար։ Եվ այսպես կրկին վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, դիտեցինք հումորային կադրերը եւ հիմա անցում կատարենք տատիկի դեղատոմսին։ Այո, այսօր խոսելու ենք բանանի մասին։ Այո, օրինակ մենք շատերս բանանը հաճախ դեն ենք նետում, որպեսզի մի ուրիշը գա, ոտքը դնի սայթակի ու վայր ընկնի այդտեղ։ Ինչպես դու միշտ անում ես։ Բայց պարզվում է, որ բանան ունի նաև շատ օգտակար հատկություններ, սիրելի բարեկամներ, եւ հիմա մենք ձեզ կներկայացնենք այդ հատկություններից մի քանիսը։ Այո, օրինակ դու կպատկերացնես, որ բանանի կեղևը կարող է սպիտակացնել մեր գեղեցիկ ատոմնաշարը։ Բավականին հետաքրքիր է, եւ ինչպես կարող ենք դատարել։ Ատամները մածուկով լվանալուց հետո բանանի կեղևը դնում ենք մեր ատամների վրա 2 րոպե, դրանից հետո մաքրում ենք, կրկին լվանում ենք, որպեսզի բանանի հետքերը իջնեն մեր ատամների վրայից, եւ կտեսնենք, որ մի քանի ամսվա ընթացքում մեր ատամները սկսում են սպիտակել։ Աշյայց դու գիտես, որ բանանի կեղևով որքան է զարմանալի լինի, հնարավոր է նաև փուշ հեռացնել, սիրելի հեռուստադիտողներ։ Օրինակ, եթե ձեր մատը փուշ է մտել, ապա կարող եք բանանի կեղևը ներսի կողմից իհարկե փաթաթել այդ հատվածում, թողնել մոտ 24 ժամ, որից հետո կարող եք բացել եւ այդ փոքրիկ փշիկը արդեն բավականին դուրս եկած կլինի եւ դուք կարողանաք նա ամբռնել եւ հեռացնել ձեր մարմնից։ Ոչ միայն փշիկը, բանանի կեղևը պարունակում է իր մեջ մի շարք ферմենտներ, որը նաև բուժիչ հատկություններ ունի, եւ թե դուք ունեք այրվածքներ կամ ինչ-որ վնասվածքներ, կրկին բանանի ներսի մասից մենք կարող ենք դնել այն մեր ցավող տեղի վրա եւ այն մի քանի օրվա ընթացքում կտեսնենք, որ բուժվում է։ Իսկ օրինակ ես գիտեմ նաև շատ մարդիկ, սիրելի հեռուստադիտողներ, ունեն գործնուկների հետ կապված խնդիր եւ իր ուրախություն այն մարդկանց, ովքեր ունեն այդ խնդիրը, պիտի ասեմ, որ բանանի կեղևը լուծում է նաև այդ հարցը։ Ընդհանրապես պետք է կեղևը փաթաթել այդ գործնուկի վրա ամեն գիշեր եւ թողնել ամբողջ գիշեր, որպեսզի այդպես մնա։ Այդպես մի քանի անգամ անելուց հետո դուք կարող եք մի օր էլ բացեք ու տեսնեք, որ գործնուկը արդեն վերացել է։ Իդեպ դրա համար հստակ ժամանակ չկա սահմանված, դա կարող է լինել 1 օրում, կարող է լինել 1 շաբաթում կամ 1 ամսում, բայց որ հեռացնում է, դա արդեն իսկ փաստ է, սիրելի հեռուստադիտողներ։ Այդպես խոսում ենք հենց բանանի կեղևի մասին, չիմանալով, որ այն նաև օգնում է ψորիազին, ψորիազը դամաշկային հիվանդություն է, որ առաջացնում է թեփոտում մաշկի, դրա համար կրկին պետք է բանանի կեղևը քսել մեր մաշկին եւ կտեսնենք, որ ժամանակի ընթացքում այն բուժվում է։ Բանանի կեղևը շատ օգտակար է նաև մաշկը երիտասարդ պահելու համար, սիրելի հեռուստադիտողներ, քանի որ նրանում կան շատ հանքային աղեր ու հակաօքսիդանտներ։ Պարզապես պետք է բանանի կեղևը քսել դեմքին, պարանոցին, եւ դրանով դուք կարող եք ունենալ իդեալական գեղեցիկ մաշկ եւ ամենակարևորը պայքարել կնճիրների դեմ։ Բանանը նաև շատ օգտակար է հողի պարտացման համար, այն ինչ պետք է անել։ Այն պետք է չորացնել, սիրելի հեռուստադիտողներ, եւ լցնել այդ ծաղկամանի հողի մեջ, որը բավականին լավ պարտացում է։ Դու շատ կարևոր բան մոռացար, պետք է այն մաներ կտրտել, նոր լցնել։ Այն հարուստ է կալիումով, կալցիումով, մագնեզիումով, դրա շնորհիվ է հողը ավելի լավ է, այո, սնվում եւ ձեր ծաղիկները շատ ավելի
գեղեցիկ փարթամ տեսք կունենան սիրելի հեռուստադիտողներ եւ ամենավերջում ուզում եմ նշել որ բանանի կեղևը կարող եք օգտագործել նաեւ խոհանոցում սիրելի մայրեր եւ քույրեր Եթե դուք գնում եք խոհանոց եւ պատրաստում եք հավի կրծքամիս, կարող եք իմանալ, որ բանանի կեղևը ավելի փափկեցնում է եւ հյութեղ է դարձնում հավի կրծքամիս, այնպես որ փորձեք եւ համոզված եղեք, որ եթե ցանկանում եք որևէ տղամարդու սիրտը գրավել, իսկ տղամարդու սիրտ տանող ամենակարճ ճանապարհը դա ստամոքսն է, պատրաստեք բանանի կեղևով հավի կրծքամիս եւ համոզված եղեք, ձեզ մոտ ամեն ինչ շատ լավ է ստացվել։ Ես մի քիչ ուրիշ ձև հասկացա, ինձ թվաց, թե դու նրանցս խորտ տալիս։ Այդպես։ Լավ, շարունակենք այսքանով երևի թե ավարտենք բանանի կեղևի մասին։ Այո, այսքանով ավարտենք տատիկի դեղատոմսը եւ անցնենք առաջ ելի հեռուստադիտողներ։ Իսկ հիմա ինտերֆուտբոլ բոնուսն է մեր եթերում, անցնենք նրան։ Գնացինք։ Շարունակում ենք մեր եթերը սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ բոլորիդ ասում ենք բարի լույս, բարի օր ու բարի առավոտ։ Այո, իսկ ինչպես է քո դրամատրությունը, Սեվա։ Իմ դրամատրությունը շատ լավ է, շատ բարձր, բայց սիրելի հեռուստադիտողներ, կան մարդիկ, ում դրամատրությունը գուցե եւ այս պահին ընկած է, ուղղակի առանց որևէ պատճառի, այդպես շատ է պատահում յուրաքանչյուրիս հետ։ Շատ է պատահում, ասեմ, որ պատահում է այդպիսի դեպքեր ավելի շատ նրանց մոտ, ովքեր ունեն բավականին շատ հոգսեր եւ չգիտեն դրանք ինչպես իրարից անջատեն, ինչպես կազմակերպեն օրը, տանք ձեզ Եվ դրա համար մենք մի քանի խորհուրդ հիմա ձեզ կներկայացնենք, սիրելի հեռուստադիտողներ, որից դուք կարող եք նաև օգտվել։ Հատկապես մարդու տրամադրության անկման գլխավոր պատճառներից մեկը դա անորոշությունն է, երբ ունենում է շատ գործեր, լիքը անելիքներ այդ օրվա ընթացքում, բայց այնպես է ստացվում, ամեն ինչ խառնվում է դրա իրար։ Դրա համար ինչ է անհրաժեշտ, անհրաժեշտ է, որպեսզի մենք առավոտյան արթնանալուց հետո, սուրճ խմելուց հետո մեր ամբողջ օրվա անելիքը գրանցենք, կանոնակարգենք եւ համոզված եղեք, որ խառնաշփոթությունից ձեր տրամադրությունը չի ընկնի։ Այո, քանի որ մենք շատ ենք սիրում նկարվել, հաստատ կունենանք գեղեցիկ եւ լավ հիշողություններով նկարներ, դրա համար բացեք ձեր նկարչական ալբոմը եւ նայեք ձեր նկարներին, գուցե հիշեք լավ դեպքեր, լավ իրադարձություններ, դրանից կբարձրանա ձեր տրամադրությունը։ Քանի որ խոսեցի լավ դեպքերից եւ իրադարձություններից, նաեւ եւս մեկ տարբերակ կա սիրելի հեռուստադիտողներ, տրամադրությունը բարձրացնելու։ Պարզապես պատին կախում ենք օրացույց, այդ օրացույցի վրա նշում մենք ամենալավ օրերը, ամենասպասված օրերը, որոնք դեռ լինելու են արջևում, եւ հավատացեք, դա նույնպես բարձրացնում է մեր տրամադրությունը գալիք լավ օրերի սպասումով։ Կարևորը այն է, որ այդ օրացույցի վրա ձեր սպասվելիք օրերը նշեք հենց կարմիր գույնը, որովհետեւ կարմիր գույնը իմ կարծիքով բարձրացնում է տրամադրությունը։ Այո, բացեք պատուհանը։ Մաքուրոթը եւ արևի ճառագայթները հաստատ ձեր տրամադրությունը կբարձրացնեն մի քիչ եւ 10-ից 15 րոպե կանգնեք պատուհանի առջեւ, զմայլվեք բնության գեղեցկությամբ եւ փորձեք ձեր տրամադրությունը գոնե այդպես բարձրացնել։ Եվ ամենակարևորը, սիրելի հեռուստադիտողներ, ամենամեծ դեղամիջոցը վատ տրամադրության դեմ։ Ծիծաղեք, ժպտացեք, ծիծաղեք, սիրելի բարեկամներ, որովհետեւ ծիծաղը նախ եւ առաջ երկարացնում է կյանքը, այսպեսի խոսք ասում են, ծիծաղը կյանք է, եւ իսկապես ինչքան շատ ժպտակ, ինչքան շատ ծիծաղեք, այնքան ավելի երկար կլինի ձեր կյանքը, սիրելի հեռուստադիտողներ։ Եվ ամենակարևորը, եթե մտածում եք, որ պարզապես նստած տեղում ծիծաղելուց հետո ձեր կողքի մարդիկ ձեր մասին չեն մտածի, չեն հասկանա, որ դուք ընդամենը փորձում եք ձեր տրամադրությունը բարձրացնելու համար լավ անեկդոտներ հիշել, նստեք եւ նայեք ծիծաղաշարժ ֆիլմս եւ հեռուստադիտողներ, դա նույնպես օգնում է բարձրացնել մեր տրամադրությունը։ Եվ իհարկե ներեցեք, ես չեմ կարող իհարկե սա չասել, պարեք, սիրելի հեռուստադիտող, անպայման պարեք, քանի որ պարելը ոչ միայն երիտասարդացնում է ձեզ, ձեր մարմին, այլ նաև ձեր հոգին, պարեք եւ ամեն ինչ հիանալի կթվա ձեզ։
Կթվաչ է, կդառնա ձեզ համար։ Շատ լավ, եւ այսպես ելի հրստարիջողներ, հենց ուզում ենք այս բարձր տրամադրության մասին խոսքերով, հենց այս բարձր տրամադրությամբ էլ ավարտել այսօրվա մեր եթերը, ձեզ մաղթելով ամենայն լավն ու բարին, սիրելի հեռուստադիտողներ։ Այո, ժպտացեք, բարեք, նայեք ծիծաղաշարժ ֆիլմեր, եւ այդպիսով ձեր տրամադրությունը կբարձրանա, թերևս այսքանով ավարտենք մեր։ Մնացեք խաղաղությամբ, սիրելի հեռուստադիտողներ, եւ առողջ երեք։ Ցտեսություն, մինչ հանդիպում։ Հաջողություն։